Ցանկանում եմ շնորհավորել ֆուտբոլային հանրությանը եւ նաեւ մեր բոլոր համակարգացիներին։ Հայաստանը 29 թվականին Վրաստանի հետ համատեղ հյուրընկալելու է աշխարհի երիտասարդական առաջնությունը, որքան էլ խոսենք այս մրցաշարի կարևորության մասին մեր երկրի եւ ֆուտբոլի համար, դեռևս մեզ դժվար է դա անցալել, բայց քայլ առ քայլ դժվարությունները հաղթահարելով կարծում եմ կկարողանանք ավելի լավ գիտակցել թե ինչ իրադարձություն է դա։ FIFA-ի երկրորդ մրցաշարն է կարևորությամբ եւ դա արդեն իսկ շատ լուրջ մարտահրավեր է, որը կարծում եմ մենք մեր գործընկերների հետ կհաղթահարենք։ Ասեմ, որ այս գործընթացը բավական երկար է տևել եւ առաջին օրից մեզ աջակցել է եւ շատ ակտիվ մասնակցություն է ունեցել Հայաստանի կառավարությունը, անձամբ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությունը եւ աջակցությունը եղել է առաջին օրվանից։ Ցանկանում եմ նաեւ նշել ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանի դերի մասին, որը շատ մեծ է եղել մեր այն գործընկերների կառավարության, որոնք մշտապես այս գործընթացում մեզ աջակցել են։ Իհարկե սա հնարավոր չէր լինի անել, եթե նման աջակցություն Հայաստանի կառավարության կողմից չլիներ։ Ֆուտբոլի ֆեդերացիան նույնպես կրկնաջան աշխատել է այս տարիների ընթացքում, մեծ մրցակցություն է եղել։ Հիմա ես չեմ կարող կետակցերը բացել, բայց ինքներդ հասկանում եք, որ նման մրցաշարին, որը ինչպես ասացի արդեն մարդկանց ֆուտբոլում FIFA-ի երկրորդ մրցաշարն է, հավակնորդները շատ են եղել եւ մենք նաեւ շատ շնորհակալ ենք մեր FIFA-ի եւ UEFA-ի գործընկերներին, որոնք այս գործընթացը մեզ հետ անցել են եւ հավատացել են, որ մեր երկրները կարողանան նման ծավալի մրցաշար անցկացնել։ Իհարկե գիտեք, արդեն այդ տեղեկատվությունը հասանելի է, որ 3 քաղաքներում է անցնելու՝ Վանաձորում, Իջևանում եւ Երևանում։ Մարզադաշտերը Վանաձորում եւ Իջևանում կառուցվելու են Հայաստանի կառավարության կողմից։ Ընդհանուր առմամբ նաեւ բարելավելու են այլ ենթակառուցվածքներ, որպեսզի Հայաստանը պատրաստ լինի առաջնությունը կազմակերպելու։ Հայաստանը արդեն փորձում է անցկացնելու Եվրոպայի մինչև 19 տարեկանների առաջին եզրափակիչ փուլը, ինչպես նաև ֆուտզալի Չեմպիոնների լիգայի եզրափակիչը։ Այդ առաջների անցկացումը բավական բարձր է գնահատվել UEFA-ի կողմից։ Այդ իսկ պատճառով նաև UEFA-ն այս գործընթացում մեզ մեծապես աջակցել է եւ ես կարծում եմ, որ հիմա էլ կարողանանք միասնական ուժերով եւ իհարկե կառավարության աջակցությամբ հաղթահարել բոլոր դժվարությունները եւ ապահովել այն տոնը, որին բոլորը սպասում են։ This tournament is something amazing because it's the best tournament. Սա երիտասարդ ֆուտբոլիստների համար լավագույն մրցաշարն է։ Պետք է գիտակցել, որ FIFA-ն Հայաստանին ու Վրաստանին վստահել է իր նշանակությամբ երկրորդ մրցաշարը։ Սա եզակի եւ չափազանց մեծ հնարավորություն է երկու երկրների համար։ Մինչև 20 տարեկաների աշխարհի առաջնությունն ամենահաջողված մրցաշարերից է, որը հյուրընկալելու ցանկություն ունեն գրեթե բոլոր երկրները։ FIFA-ի համար առանցքային է գործակցել այն ֆեդերացիաների հետ, որոնք անմիջականորեն ներգրաված են իրենց տարածաշրջանում ֆուտբոլի զարգացման գործում։ Նման մասշտաբի մրցաշար նախկինում չի անցկացվել ոչ Հայաստանում, ոչ Վրաստանում։ Սա լավ նշան է, որ FIFA-ն վստահում է մեր երկրներին։ Այդ վստահությունը Հայաստանին թույլ կտա զարգացնել ենթակառուցվածքները, կառուցել նոր մարզադաշտեր եւ լավագույնս ներկայանալ աշխարհին։ Անկեղծորեն հպարտ է, որ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան նման հսկայածավալ աշխատանք է կատարել, որպեսզի 2029 թվականին Վրաստանի հետ միասին հյուրընկալենք մինչև 20 տարեկաների աշխարհի գավաթը։ Երբեմն թվում է ֆուտբոլը հասարակ խաղ է, բոլորը կարող են խաղալ, բայց այդպես չէ։ Ամեն ինչ սկսվում է ինչ-որ կետից։ Հայաստանի համար սա հենց այդ մեկնարկն է։ 17-ից 19 տարեկան ֆուտբոլիստների համար այս մրցաշարին մասնակցելը մեծ երազանք է։ Երազանք է նաև տեսնել Հայաստանի մինչև 20 տարեկաների հավաքականին այս առաջնությունում։ Վստահ եմ, մինչև 2029 թվականը Հայաստանը մեծ ջանքեր կներդնի մրցաշարը լավագույնս անցկացնելու գործում։